LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այս հետ դիմելով LA General ընկերություն դուք կարող եք ապահովագրել նաև Բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված Բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք LA General Insurance. Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանն ու հոտ ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Բարեկամ, Անահիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղիկանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ, սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ Նորություններ ինշուրանսի ասպարեզում։ 3 մեքենա ինշուրանս, ընդամենը $300, տարեկան 5 մեքենա, ընդամենը $450, տարեկան Հավատացիք? Ուսով եմ չհավատացիք։ Հավատալով նման մանկամիտ գովազդներին, տարեկան 10 միլիոնից ավելի ապահովագրվողներ լիարժեք չեն ասում պատարի դեպքում։ Մի փորձեք խնայել ապահովագրվելուց։ Հակառակ դեպքում ապահովագրությունը ձեզ չի խնայել։ LA General Insurance. Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք։ Western Gourmet smells so good. Բարձրագույն լայնագետներ, ես Ամրետ Ներսյանն եմ։ Սիրելի բարեկամներ, ըստ մեր ավանդության մենք փորձում ենք ձեզ այնպիսի ծրագրեր ներկայացնել, որպեսզի բոլորս հաճույք ստանանք մեր զրույցից, մեր թեմաներից և ինչ-որ մի բան սովորենք մեր հյուրերից։ Սա ես միշտ կրկնում եմ, որպեսզի չմոռանանք և միշտ հիշենք, մեր նպատակն է հայագիտությունը, մեր նպատակն է ձեզ բերել տալ այն նյութերը, որոնք այլապես դուք դժվարություն կունենաք հայտնաբերել և գտնել և կարդալ։ Այսօր, սիրելի հայնագիտներ, իմ հյուրն է մի մարդ, որին դուք հավանաբար հիշում եք մեր նախկին հաղորդումներից, արդեն մեկ տարի կլինի մեր հյուրը մեր ծրագրում հյուր չի եղել, այդ պատճառով մենք որոշեցինք նորից վերականգնել մեր լավ սովորություն հրավանդույթը և ստուդիայում հրավիրել Հայաստանի ճարտարապետների միության Միացյալ Նահանգների մասնաճյուղի նախագահ ճարտարապետ պարոն Վարուժան Աքշեհիրյալին։ Եվ պարոն Աքշեհիրյալը լավ մասնագետ է, ճարտարապետ է, գիտակ է, գիտնական է, նա շատ երկար տարիներ, ամբողջ կյանքի ընթացքում ուսումնասիրել է հայ ճարտարապետության ակունքները և շատ հետաքրքիր մի ուղղություն է ընտրել իր համար, համեմատել է հայ ճարտարապետության և իտալական ճարտարապետության ընդհանրությունները և ահա այդ թեմայի շուրջը, որ մենք այսօր պիտի զրուցենք և պարոն Վարուժանը մեզ այսօր կլուսաբանի այդ ամենը։ Բարի եկեք էլ։ Բարևեցանք, բարևեցանք։ Շատ ուրախ եմ օրինակ մեր հյուրն եք։ Դե հիմա խնդրեմ, հայ ճարտարապետության և իտալական ճարտարապետության մեջ ինչ ընդհանրություններ կա։ Նախքան սկսելը իմ զեկուցումը, ես կարող էի ասել, կուզենայի ասել շատ շնորհակալություն հայրենակիցներ, որ հնարավորությունը ստեղծեցիք, որ ես նորից հանդես կամ ձեր մոտ, ձեր առաջ ելույթ ունենալու և դրա համար
ուզում էի ասել հետևյալը, որ հայկական ճարտարապետությունը դա ընդհանուր առմամբ 13-րդ տարում հայտի չէր հայկական ճարտարապետության գոյությունը անգամ, և բոլոր այդ մեր հուշարձանները կարծում էին, ներկայացնում էին, գրքերի մեջ ներկայացնում էին որպես բյուզանդական ճարտարապետական էլեմենտներ, հուշարձաններ, որոնք ինչ որտեղ շեղվում են ընդհանուր պատմական ուղղություններից, և իրանք ավելի շատ նման էին սիրիականի, ավելի շատ նման էին հունականի, բայց ոչ ոք չէր ասում, որ սա ինքնուրույն ճարտարապետական գիծ է, ինքնուրույն ճարտարապետական ուղղություն է, և հայկական է կոչվում, ոչ ոք դրա մասին գոյություն կգաղապար անգամ չուներ։ Առաջինը ճիշտ է, եղել են գրքեր, գրվել են հեղինակներ, ֆրանսացի, գերմանացի, ճանապարհ հորդներ, որոնք եղել են Հայաստանում, հուշարձանները տեսել են, չապագրել են, դա Տեքսիեն է, Մոնպիրոն է, եգեմույս ճարտարապետները, բայց դրանք բոլորն էլ հարևանցի օրեն են ներկայացրել, և անգամ հարցերը շատ անգամ սխալ են մեկնաբանել։ Առաջի անձնավորություններից մեկը, որ եղավ Հայաստանում և կազմակերպած ուսումնասիրություն կատարեցին, դա ռուս մեծ գիտնական, հայակետ, հայասեր Նիկաղայոս Մարն էր, որը եկավ Հայաստան և սկսեց բեղել Անին։ Ահա այդ ժամանակ էր, որ ճակատագրի բերումով Թորամանյանը, Թորոս Թորամանյան ճարտարապետը, որը համարվում է հայ գիտական ճարտարապետական գիտական ուսումնասիրության հիմնադիրը, ժամանեց Փարիզից Հայաստան և եղավ Նիկաղայոս Մարի մոտ, և եղավ նրա աջ տևը։ Եվ այն ժամանակ ինչ էր ասում Նիկաղայոս Մարը, մենք ասում ենք ճարտարապետական լեզուն չենք հասկանում, Թորամանյանն եղավ առաջի մեր ուսուցիչը, որ հասկացավ այդ լեզուն, և մենք Թորամանյանի լսելով հասկացանք հայկական ճարտարապետության լեզուն։ Ահա այդ ժամանակած շրջանից, դա 1905 թիվն էր, սկսվեց Հայաստանի հայկական ճարտարապետության լայնախոխ քայլերով ուսումնասիրությունը շարժվել դեպի առաջ։ Ապա այդ ամբողջ ժամանակած շրջանում ուսումնասիրվեց շատ օբյեկտներ, շատ հուշարձաններ, և հանդես եկան շատ հայտնի դեմքեր, օրինակ Օգյուստ Շվազեն, որը եղել է Հայաստանում, շատ անգամ նա շատ ճամփորդել է, տեսել է, անգամ այդ ժամանակ շրջանում, որ աշխարհը չգիտեր պայտացև կամարները ինչ են, ինչացու են, որտեղ են եկել, և բոլորը կարծում են, որ դրանք արաբական են, և Օգյուստ Շվազեն եղավ առաջինը, որ ապացուցեց, որ այսինքն աշխարհով մեկ հայտարարեց, որ պայտացև կամարները դա հայկական ոճի արդյունք են, դա ոչ մի կապ չունեն արաբականի հետ, ընդհակառակը արաբներն են, որ օգտագործել են պայտացև կամարները։ Եվ ահա այդ ժամանակաշրջանից ուսումնասիրությունը այնքան զարգացավ, այնքան ընդարձակված, որ գերմանացի գրող արվեստաբան, ճարտարապետ չէ, արվեստաբան, գիտնական, արևելաքետ Ժոզեֆ Սիրգովսկին, լսելով Թորոս Թորամանյանի մասին, եկավ Հայաստանում, նա երկու անգամ է եղել, մի անգամ առաջ անգամ 1890-ական թվականներին, երկրորդ անգամ 1913 թվականներին, երբ որ եղավ Հայաստան, ծանոթացավ Թորամանյանի հետ, նա այն ժամանակ զուգատնորդն էր բեղում, դա 1913 թվականին էր, ծանոթացավ, իմացավ հայկական ճարտարապետությունը, և ինքը ասեց հետևյալ միտքը, որ չի կարելի արվեստը ուսումնասիրել, մասնավորապես արևելյան արվեստի գաղտնիքները, առանց հայկական ճարտարապետության ուսումնասիրությունը, և դա եղավ հիմնական բանալին, որ աշխարհը ուշադրություն դարձրեց հայկական ճարտարապետության վրա։ Ահա այդ ժամանակաշրջանում էր, որ Ժոզեֆ Սիրգովսկին հրավիրեց Թորոս Թորամանյանին Վիեննա, որպեսզի միասին հրատարակեն մի ուսումնասիրություն հայկական ճարտարապետության վերաբերյալ։ Թորոս Թորամանյանը 1913 թվականին ծանրաբեռնված իր չապակրություններով, իր հուշարձանների նկարներով, իր կգրառումներով, համարյա, եթե կարելի է ասել, մեկ վագոն նյութերով ժամանեց Վիեննա։
Եվ այդտեղ մի շարք գիտնականների հետ միասին սկսեցին կազմակերպել, ուսումնասիրել եւ պատրաստվել կրկի հրադարակման համար։ Բայց ինչ որ նյութեր պակասելով, ավելացնելով մտքով, Թորամանյանը վերադարձավ Հայաստան, Էջմիածին, Երևան, որպեսզի նոր նյութեր հավաքի։ Բայց դժբախտաբար պատահեց անսպասելին, պատրաստ մտածեց 1917 թվականի Երևան եղավ եւ ամբողջ հարցը մնաց կիսած։ Եվ նա չկարողացավ վերադառնալ Վիեննա, եւ Յոզեֆ Չերգովսկին, կարծելով որ արդեն Թորամանյանը չկա, 1918 թվականին մեծ դժվարությունով, մեծ նյութական եւ ոնց աշխատանքային ցխրանք գործելով 1918 թվականին հրադարակեց իր ուսումնասիրությունը, անվանելով այդ ուսումնասիրությունը հայերի ճարտարապետությունը եւ Եվրոպան։ Եվ այնտեղ նա Թորամանյանի անունը իհարկե հիշատակեց, որ հիմնական նյութերը նրան է պատկանում, բայց նա չգիտեր անգամ, որ Թորամանյանը ողջ է, թե բաղջանված է։ Ահա դա եղավ գլխավոր ուղեցույցը, որ հայկական ճարտարապետության ամբողջ պատմությունը սկսեց տարածվել ամբողջ աշխարհով մեկ։ Եվ այդ ժամանակաշրջանում էր, որ ուսումնասիրությունը այնքան տարածվեց, որ սկսեցին հետաքրքրվել հայկական ճարտարապետությամբ։ Ապա դրանից հետո մեկ միջի հետևից, հրադարակվեցին տարբեր կրկեր, տարբեր աշխատանքներ, տարբեր ուսումնասիրություններ, որ դրանից էր անգամ այդ ժամանակաշրջանում էր, որ թե իտալացիները թե այնքան ծանոթ չէին, թե չգիտեին հայկական ճարտարապետության գոյության մասին, թեև առաջի հետազոտողը եղել է Լեոնարդո դա Վինչին, որը եղել է 1500-ական թվական, այդպես դա Վարգաձե իհարկե, այդ Վարգաձե հեղինակներից մեկը Արմեն Զարյանն է, որը ապացուցել է իր Վարգաձի ճշմարտության վերաբերյալ, որ Լեոնարդո դա Վինչին եղել է Հայաստանում եւ կատարել է իր ուսումնասիրությունները, որովհետեւ իր ուսումնասիրությունների վերաբերյալ գան փաստաթղթեր Իտալիայում, Իսպանիայում, որը կոչվում է հայկական նամակներ։ Այդ նամակներում Լեոնարդո դա Վինչին ներկայացրել է հայկական ճարտարապետության մի շարք էլեմենտներ, մի շարք եկեղեցիների, մասնավորապես կենտրոնակմպետ, բազմապսիտ, գլոր եկեղեցիներ, անգամ հին կմպետանի եկեղեցիներ, որոնք բոլորն էլ ապացուցում են, որ ինքը եղել է Հայաստանում, թեև որոշ մարդիկ չեն ընդունում մինչև այսօր, անգամ հայ գիտնականներից որոշները, որոշ անձնավորությունները թերևս այդ Վարգաձը չեն ընդունում։ Բայց Լեոնարդո դա Վինչի առաջի հայտնաբերողը, իհարկե դա եղել են իրարից անկախ, այսինքն առաջի հայտնաբերող ինչ իմաստով, չէ՞ որ Լեոնարդո դա Վինչին ապրել է 1500-ական թվականներին, նրանութերը տարաբես տարածված են աշխարհով մեկ տարբեր կրատաներում, բայց դրա վերաբերյալ ոևէ հրադարակություն չէր եղել։ Ահա առաջի հայտնաբերողը եղել է գերմանացի Ռիխտերը, եւ միաժամանակ Ռիխտերից անչած առանցին այդ նյութերը հայտնաբերել է նաեւ մեր շատ հարգելի մեծանուն գիտնական Ղևոնդ Ալիշան Մխիթարյաններից։ Ահա այդ երկուսը իրարից անկախ հայտնաբերել են Լեոնարդո դա Վինչին, եւ դրա նամակները, որը կոչվում է հայկական նամակներ, որտեղ բացի տեքստից, որտեղ ինքը նկարագրում է եկեղեցիները, տարածությունը, անգամ այդպես այսպիսի մի խոսք կա, որ մենք ասում ենք եղանք Հայաստանում, իհարկե նա երևի չէր պատկերացնում, թե Հայաստանը որ մեկն է, արևմտյան թե արևելյան, բայց նրա եկել է հիմնականում Կիլիկիայում, եւ ինքը ասում է Դավրոսյան լեռներում մենք տեսանք աղետի հանդիպը, երկրաշարժի եւ այն նյութերը, այդ ամբողջ նկարագրում է Դավրոսի լեռները։ Հիմա որոշ մարդիկ ասում են, թե նա ուզում էր քիրք գրել հայերի մասին, բայց դա միայն քիրք չի, որտեղ իր նամակներ, մեկ քիչ հետո ես քեզ ցույց կտամ այդ նկարները, նամակները, որտեղ անգլերենում ինքը ամբողջությամբ ներկայացրել է հայկական ճարտարապետության էլեմենտներ, կմպետներ, կամարներ, հին կմպետանի եկեղեցիների հատակագծեր եւ այլն եւ այլն։ Ահա այդ ամբողջը ժամանակի ընթացքին սկսվեց հին պատրաստել հայկական ճարտարապետության ճանաչման համար աշխարհով մեկ։
Ես հիմա քիչ հետո ռուս կտամ, ես է որոշ նկարներ, որոնք ազայտում են, որ ինչպիսի կտարացում է ստացվել հայկական ճարտարապետությունը, իր տարածված ամբողջ, որտև ինչպես է ստացվում, հայկական ճարտարապետությունը դա սկիզբ առնելով Հայաստանից, նա տարածվել է ամբողջ աշխարհով մեկ. Եվ հիմա դրա համար այսպես էսպիսի հարց առաջանում, իսկ ինչպես է եղել, որ հայկական ճարտարապետությունը տարածվել է Հայաստանից աշխարհով մեկ, ահա այդ հարցում մենք մեր կատարած ուսումնասիրությունը հանգում է հետևյալին, որ հայկական ճարտարապետությունը ծակելով Հայաստանում, դրանք տարբեր ժամանակներում մեր քաղաքտականների միջոցով առաջի հերթին իհարկե այդ քաղաքտականները իրենք, որը քաղաքտականը մենակ չեր գնում, չեր փախչում ինչ որ տեղ կամ չեր տեղափոխվում ինչ որ երկիր այդ տարածությունը գրավելու կամ այդ տարածությունը սեփականացնելու համար, նա փախչում էր իր երկրից միան մի նպատակով, որ ինքը ստեղծե հանքիս և սեկտագործ է, ահա այդ ժամանակաշրջանում ամբողջ դա մեր քաղաքտականների շարժումը սկսվել է թերևս 4-րդ, 5-րդ, 7-րդ տարաշրջաններից, ահա այդ ամբողջ ժամանակաշրջանում, երբ որ մեր քաղաքտականները սկսել են տեղափոխվել Հայաստանից դեպի Եվրոպա, ահա այդ քաղաքտականների շարքերում եղել են նաև Կարդաշվար վարպետներ, եղել են որմնաթիրներ, եղել են անգամ ճարտարապետներ, ահա այդ շարժման ժամանակաշրջանից սկսվել է հայկական ճարտարապետության տարածումը Եվրոպայում։ Հիմա ես ես կասեմ նաև մի ուրիշ հանգամանք, որ հայկական ճարտարապետությունը տարածվել է Եվրոպայում միմիայն այն պատճառով չէ, որ քաղաքտականներ են տեղափոխվել։ Երևի դուք գիտեք Պավլիկյան շարժման մասին, Պավլիկյան, որը դա հիմնականում հագագրոնական, հագա սոցիալական, եթե այսպես ասեմ, հայերեն տակված ընկերվարական դա շարժում էր, ահա այդ շարժումը ծագեց 7-9-րդ տարերում, եւ հայկական հայ իշխանավորները դրանց վտարեցին Հայաստանից, դրանք անցան դեպի Բյուզանդիա։ Բյուզանդական կառավարությունը մտածելով, որ այդ շարժումը իրան վնաս կարող է պատճառի, նրանց էլ բյուզանդական իշխանություններ իր հերթին նրանց ակսորեց դեպի արևմուտք, նրանց տեղափոխեց դեպի Տրակիա։ Ի Տրակիան դա սահմանագիչն էր Եվրոպայի և բյուզանդական կայսրության, և ահա նրանք եղան Տրակիայում, բայց Տրակիայից անցնել Եվրոպա արդեն մի քայլ էր, ահա այդ Տրակիայից հետո այդ ամբողջ բյուզանդական երկրից վտարված Պավլիկյան շարժման մասնակիցները, որոնք մի հոգի չեն, դրանք 100 հազարավորներ էին, ներթափանցեցին Եվրոպա, ահա եվրոպական ամբողջ ժամանակաշրջանում նրանց քայլարշավ, եթե մենք ուսումնասիրենք նրանց շարժման ուղղությունը, մենք կտեսնենք, որ նրանք հասան մինչև ուրեմն Տրակիայից տեղափոխվեցին դեպի Բուլգարիա, Բուլգարիայից Հունգարիա, Հունգարիայից դեպի Ֆրանսիա, Իտալիա, Իսպանիա, անգամ Իռլանդիա։ Ահա մենք կտեսնենք, որ այդ շարժման ընթացքում, եթե մենք հետևենք նրանց շարժման ուղղությունը, մենք կտեսնենք, որ այդ ամբողջ ճանապարհին ինչպիսի հուշարձաններ են կառուցված, ահա մենք ուսումնասիրելով հուշարձանների քորությունը, մենք հասկանում ենք նրանց շարժման ուղղությունը, ահա մենք հիմա քիչ հետո ես ցույց կտամ ամբողջ շարժման ուղղությունները և Պավլիկյան շարժման ասոցիացիոնը Եվրոպայում, որը ամերիկացի գիտնական կիպոնը ինչ ասել այդ շարժման ուղղությամբ, Պավլիկյան շարժումը ասել է, ցնցեց արևելքը, բայց լուսավորեց Եվրոպան, ահա սա նրա հիմնական խոսքն է, որը այսօր ընդունում են Պավլիկյան շարժման ասոցիացիոնը Եվրոպայում հիմնականում ճարտարապետության ասոցիացիան առումով։ Շատ լավ, պարոն Աքշիրիլյան, հիմա մենք պարտավոր ենք գնալ կարճատև դադարի, մենք քիչ հետո կվերադառնանք, և դուք մեզ ցույց կտաք այդ ուղությունների մասին, իսկ բոլոր նրանց
այն հայտնագիտներն ովքեր Գիբնի հետ ծանոթ չէ որ դուք նշեցիք Գիբնը ամերիկացի հայտնի շատ հայտնի պատմաբան էր գիտնական 1770-ական թվականներին է գրել իր շրջակավոր գիրքը The Decline and Fall of the Roman Empire 8-հատորյան գիրքը այդ դրա մեջ է որ ձեր ասածը նշվում է շատ շրջակավոր գիտնական պատմաբան է եղել եւ նրա քարտիկը ընդունում է դոգմայի նման ասեքն առանց կասկածանքի Սելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, շուտով կվերադառնանք և կշարունակենք այս հետաքրքրությունը։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանն ու հոտ ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան Lavaş hatı, mev, babili, sirat, hatı. Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արգու վաճառքը real estate sales որպես իմ հիմնական զբաղմունքը։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արգ ու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Բարեկամ, Անահիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի Մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակտներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք. Western Gourmet smells so good. Բարեկամներ, մենք վերադարձանք, մեր այսօր հյուրն է ճարտարապետ պարոն Վարուժան Աքշեհիրլյանը, որը այսօր մեզ փորձում է լուսավորել և ներկայացնել հայ և իտալական ճարտարապետության այդ ուղությունների ընդհանրությունները։ Եկանք հասանք Իտալիա, պարոն Վարուժան։ Այ հիմա եթես ուրեմն ցույց կտամ, ուրեմն կարտեսում, որ ինչպես հայկական ճարտարապետության այդ ասում է սլակը, այս է փոքր Ասիան է, ոնց ասում են, հիմիկվա Անատոլյան է, իսկ հայկական պարծաբանդակն է։ Այդ ասում է սլակները ինչ են նշանակում,
այդ եթե մենք նայենք թե ինչ ասիդություններ են բտել Հայաստան, ինչ ասիդություններ են դուրս եկել, ապա այս հետ կա ինչ-որ սիրիական, կա արաբական, կա պապարսական, մի երկու երեք սլակ, բայց ինչ կան է դուրս եկել և ուր են գնաց այս ամբոս սլակները, այս սլակների, իմիշալ այս կարտեսը ոչ թե ես եմ կազմել, այս ընդհանուր ընդունված կարտես է աշխարհում մեկ, իսկ այս կարտեսը կազմել է Օգյուստ Շվազեն, որը ինքը անձամբ եղել է Հայաստանում, այդպես մենք սա Հայաստանն է, ինչպիսի ասելությամբ այս ամբողջ ուղղությունները, այս սա Դանիան է, իմիջանով այս Դանիայում ես մի եկեղեցի եմ հայտնաբերել, որը կառուցվել է 1170-ական թվականներին, իր ամբողջ էությամբ հայկական ճարտարապետությունը 1170-ական թվականներին, ապա տեսեք այս ամբողջ ուղղությունը, ասենք գնում է դեպի Իսպանիա, դեպի Ֆրանսիա, ամբողջ հարավային Աֆրիկայով, այս ամբողջը դա հայկական ճարտարապետության ասեցությունն է, և ամենակարևորը, հիմա ես չես պիտի ասեմ հետևյալը, որ հիմնական, որ կոնցայից քիչ առաջ ասեցի, որ այս հայկական ճարտարապետության ասեցությունը տարածվել է հիմնականում, դա մեր քաղաքականների ճանապարհներով, մեր քաղաքականների շարժման ուղղություններով, ահա այս կարտեսը, այս կարտեսը, որ տեսնում եք, սա պաբլիկան շարժման ուղղություններն են, բայց այստեղ նաև նորից սկսում են Հայաստանն է սա, և շարժում է պաբլիկան շարժումը, ինչպես ամբողջ անցնում են դեպի Տրակիա, Տրակիայից դեպի Բուլղարիական տարածքը, և սա տեսնում եք ինչպիսի շարժում կա դեպի ամբողջ եվրոպական ուղություններով, այս հետագայում ձեզ մանրամասն մենք կխոսենք դեր, որ ամբողջ այս ուղություններով ինչպիսի հուշարձաններ կան իրականացված այս ամբողջ ճանապարհներին, դրանք բոլորը ուսումնասիրված, բացահայտված, ճշտված, ապացուցված հուշարձաններն են, որ դրանք բոլորը ազդված են հայկական ճարտարապետությունով. Հիմա այստեղ ես կասեմ մի ուրիշ հարցազրույց, բայց այստեղ կար Հայաստանն էր, որը պետություն չուներ, բայց այստեղ կար բյուզանդական կայսրություն, որը պետություն էր, բայց այստեղ հարց առաջանում, իսկ ինչի բյուզանդական կայսրության ճարտարապետությունը չի ազդել մյուսների վրա, այլ մենք ասում ենք հայկականն է ազդել, այս է կարևոր մի հանգամանք կա, հայերը կկառուցում էին քարից, իսկ բյուզանդացիները կառուցում էին աղյուսից, ամբողջ Եվրոպայում տարածված ճարտարապետական ասոցիացիաները, որոնք որ արգա են, հիմնականում կառուցված են քարից, ես ես կասեմ հետականությամբ բոլոր են օպեկների, բոլոր հուշարձանների նկարները ցույց կտանք, իհարկե ոչ այսօր, դեռ մենք շատ երկար կխոսենք դրա մասին, դրանք բոլորը քարից են եղել, բայց այստեղ Բյուզանդիայում էլ կան հուշարձաններ, որոնք ճիշտ է աղյուսից են կառուցված, բայց նրանք էլ են ազդված հայկական ճարտարապետությունից, և ահա եթե մենք ասում ենք, որ հայկական ճարտարապետությունը ազդել է անգամ բյուզանդականի վրա, որոշ մարդիկ կասկածում են, ասում են ինչպես, Բյուզանդիան մեծ պետություն և հանկած Հայաստանը ազդի բյուզանդականի վրա, այո, հարկերին ես, ազդել է նա, ինչպես, այդ որ հայկական քաղաքականները տեղափոխում են Բյուզանդիա, Բյուզանդիայից տեղափոխում են դեպի Տրակիա և Մակեդոնիա, Մակեդոնիայում առաջանում է նոր հարստություն, այսինքն իշխանական հարստություն ասելով, որոնք հետնորդները, հիմնադիրները եղել բյուզանդական կայսր Վասիլ առաջինը, իսկ Վասիլ առաջինը ինքը իր ազգությամբ նա հայ էր, և նա ինքը աշագունյած տտակովորական շարավիկներից էր, և ահա նրա դինաստիան, որ ինքը հիմնադրել է, պատկերացնում եք 400 տարի հայ Մակեդոնյան դինաստիայի իշխանավորները տվել են Բյուզանդիային 42 հայկական ծագումով կայսրներ, այդ կայսրների ժամանակաշրջանում բյուզանդական ամբողջ ճարտարապետությունը, ամբողջ իրանց արվեստը, իրանց մշակույթը հայկականի ազդեցությունն է ունեցել, և այդ խոսքը ոչ թե մենք ենք ասում, այդ օտարներն են ասում, անգամ ամերիկացի պատմաբան Բրյուսելը ասում է, որ եթե մենք այս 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 այս
Հայաստան հանդիսացել է եթե ոչ հիմնական ծեվերի ստեղծողը, քեչատ Իգնատի օջախ ճարակատուի մեծ կարգությամբ օջված։ Այն ժամանակաշրջանում հայերի տերը այնքան էր կերակշիր, որ հնարավոր է այս երկու տարերի 7-ից 8-րդ տարի բիզանտական կայսրությունը հունական անվանել։ Հունական էր, որովհետև ինչպես միշտ նրա քաղաքականությունը հունական էր։ Հայկական անվան էր, որովհետև այն դարը, որը վարեց նրա ճակատագիրը, և նրա պաշտպանության համար հայտարարեց մեծագույն մասը զինվորների, հիմնականում հայեր էին, կամ հայկական ծագում ունեին։ Հայերի ուսումնակետները հարություն էին դարից հունահրենիստական հին քաղաքականությունը, այն էլ թերևս մեծագույն։ Դեպի այսօր, երբ որ մենք ասում ենք, որ հայերը ազդել են, ոչ միայն հայերը ազդել են արվեստով, այլև հայերը ազդել են նաև ճարտարապետությամբ։ Հայերը ազդել են նաև ճարտարապետությամբ։ Եվ ամենակարևորը, որ հիմնական հայկական ճարտարապետության ազդեցությունը երևում է այն առումով, որ օրինակ հիմա թե նկարները չէ, բայց ընդհանուր հիմա խոսեմ, անգամ դա շատ տեստող, շատ տարերնակ չտվա և սնաբարդություն չտվա, եթե ասենք, որ Այա Սոֆիայի տաճարը, որ կառուցվել է, որը պատմական փաստաթղթով ասում է, գրված է, որ ճարտարապետները արևելքից եկած մասնակիցներ էին, բայց արևելքում ով էր, հայերն էին։ Այսօր տարածված է մի տարածվածք, որ Եվրոպայում եկել են հույն վարպետները և կառուցել են շատ հուշարձաններ, բայց Եվրոպայից, Բիզանցիայից եկած մասնակիցները նրանք աղյուսակործ էին, բայց հայերն էին, որ քարքոզ էին, բայց քանի որ այդտեղ հայկական պետությունը ծանոթ չէր Եվրոպային, նրանք ասում են Գրեգոս, այսինքն հույն է, բայց հույնը դա բիզանտացին է, ու բիզանտացին դա հայն է, այսինքն նրանք չէին ճանաչում հայերին, նրանք ճանաչում են Բիզանտի արևելքից եկած մասնակետ, քարտաշ, իսկ արևելքից եկած քարտաշ վարպետը, շինարարը քարքորձը, ուրեմն նա հայ է։ Այսպիսի փոխհարաբերությունով փաստվում է, որ դա այդպիսին է, այսինքն արևելքից եկած քրիստոնյա վարպետը դա հայ էր։ Անգամ այսպիսի մի բան կա, որ գիտեք, եթե մենք բացատրում ենք հարցերը միայն ոնց են ասում, միայն փաստերով, ապա դա ապացուցում է, որ դա այդպիսին նա։ Այդ համար մեր ուսումնասիրության հիմքն է ընդունված համեմատությունները։ Համեմատությունները դա այն գլխավոր էլեմենտն է, որը ապացուցում է, որ տվյալ եկեղեցին, տվյալ կառուցվածքը հայկական հիմք ունի։ Օրինակի համար, մենք ասեցինք իչ առաջ, որ Այա Սոֆիան դա եկել է, ճարտարապետները եկել են արևելքից երկու ճարտարապետներ, անունները ճիշտ է հունական են, բայց հիմա չի գիտենք այդ ժամանակում արևելքից ուրիշ ով կարող էր կար, բայց մենք այստեղ մի ուրիշ հարցատրում է առաջանում, չորս սյուների վրա քմպետ կառուցելը դա հայկական ծագում ունի, առաջի քմպետը կառուցվել է Տեգորի անիչ ներքև, որը Տեգորի տաճարում, միջև հետ կմպետ կարուցել չկար, ճիշտ է իտալացները, ադրեջից հորոմացները առաջի կմպետը կարուցեցին 125 տվին մեր տվարգության, պայստրանից դա 125 այսինքն առաջի տարում, պայստրանից հետո իտալյան ներխուզեցին պարպարոսները հյուջուսից և կարող ընտարեցին հորոմեկան կայսությունը և 500 տարի հորոմում չի կարուցվել ոչ մի կմպետավոր եկեղեցի կամ կարուցված, նրանք բազիլիկ են կարուցել, նրանք կմպետաշինությունը արդեն մոռացել էին, բայց Հայաստանում 4-րդ տարում կարուցվեց Տեգորը, առաջի կմպետը կարուցվեց։ Եվ անգամ այստեղ այսպիսի հարց կա, որ այսպիսի հարց կա, ասում են Լեոնարդը Դա Վինչին մտածում էր ինչպես անեն քարագուսու վրա կմպետ կարուցել, որոշ մարդիկ կասխածում են, որ ինչ է իտալական ճարտարապետությունը պիտի այնքան զարգացած էր, այնքան զարգացած ավանդ ունի, հանկարծ պիտի արևելքից պիտի օգտվել կմպետ կառուցելու հարցը, այո, նա կմպետ չէր կառուցում, նա չգիտեր կմպետ կառուցելը, անգամ այսպիսի հարցադրումներ կան,
որ իսկիչպես պատահեց, որ կմպետը տարածվեց Իտալիայում։ Ահա այդ հարցադրումը տարիներ շարունակ դիտեղել է ուսումնասիրության առարկա։ Եվ մեր այսօրվա թեման հենց վերաբերում է դրան, որ հայկական ճարտարապետությունը ինչպես ազդել է իտալական ճարտարապետության վրա։ Բայց ես ամենաչափ ես ուզում եմ հիշեցնել, որ հայկական ճարտարապետությունը իտալական ճարտարապետությունը ազդել է ոչ ամիջականորեն, այլ բյուզանդիայի աստիճանությամբ։ Բյուզանդիան եղել է իտալական ճարտարապետության միջնորդը։ Ինչ առումով։ Իտալիան երկար ժամանակ եղել է բյուզանդական ենթակայության տակ, հիմնականում նրա արևմտյան հատվածը։ Եվ ահա Հուսչանոց կայսրը 6-րդ տարում մտածելով, որ չէ որ Բյուզանդիան դա համարվում էր հռոմեական արևելյան կայսրության հիմքը, այսինքն երբ որ հռոմական կայսրությունը արևմուտքում կործանվեց բարբարոսների կողմից, Կոստանտին Մեծը տեղափոխվեց արևելք, կառուցեց Բյուզանդիան, այսինքն Կոստանդնոպոլիսը, դրա անունով էր կոչվել, հետագայում եղավ բյուզանդական կայսրություն։ Ուրեմն Հուսչանոս կայսրը մտածելով, որ բյուզանդական կայսրությունը համարվում է օրինական ժառանգորդը իտալական հռոմեական կայսրության, ապա մտածում է ազատագրել Իտալիան բարբարոսներից։ Եվ խնդրեմ, ով է ազատագրում Իտալիան? Նորից հայերը։ Հիմա մտածեք, էլի հայեր, այո, ահա Պարսկաստանից փախած Պատրիկ Ներսեսը, որը պարսկական իշխանությունից իր ընկերներով, իր համախոհներով փախչում է և հաստատում է Բյուզանդիայում, և Հուսչանոս կայսրը, իմանալով նրա կաչակորդությունները, զորք է տալիս հիմնականում հայ զինվորներից, նրանք մտնում են Իտալիա, ազատագրում են ամբողջ Իտալիան վերևից ներքև, Միլանը, որը մենք համարում ենք իտալական նախկին բնակավայր, նա դարձնում է Միլանը հյուսիսային Իտալիայի մայրաքաղաք, Միլանը նախկինում եղել մի փոքրիկ բնակավայր, բայց նա այնտեղ կառուցում է շատ օբյեկտներ, շինարարություն է կատարում, և նա դառնում է Իտալիայի հյուսիսային մայրաքաղաքը։ Ինքը ազատագրում է և Վենետիկը, և Ռավենան, Ռավենան դարձնում է նրա նստավայրը։ Այդտեղ կան շատ հուշարձաններ, շատ եկեղեցին, որոնք իրացիրկով է կառուցված, ինքն է կառուցել։ Եվ ահա այնտեղ կա Սուրբ Վիտալի եկեղեցին, որը ինքն է կառուցել իր ժամանակաշրջանում։ Նա 26 տարի այդտեղ իշխում է որպես Իտալիայի փոխարկա, այսինքն Հուսչանոսի տեղակալը։ Հիմա դրանք իհարկե հաջորդ թեմաների շարունակությունն է, բայց ես ցեզ ուզում եմ ասել հետևյալը, որ այդ ամբողջ ժամանակաշրջանում, երբ որ Բյուզանդիան դառնում է միջնորդ տարածք հայկական ճարտարապետությունը Իտալիան ներմուծվելու համար, կան հիմնական օբյեկտներ, որոնք մենք մեկ-մեկ ցեզ հետ միասին պիտի ներկայացնենք, այսինքն դուք ծանոթանաք այդ ամբողջ հուշարձաններին, և ինքներդ կհամոզվեք, որ դա այդպես է, ոչ թե դա բացարձակ ինչ-որ խոսակցություն է կամ ծանապարտություն է, ոչ։ Ահա այդ թեմաներով շատ հիմա մանավանդ այս վերջերս 1960-ական թվականներից սկսալ Իտալիան ավելի ճիշտը հանդեսանալով հայկական ճարտարապետության հիմնական ներմուծված տարածքը, սկսեց շատ բուրըն գերբով ուսումնասիրել հայկական ճարտարապետությունը։ Եվ ահա Իտալիայում, Հռոմում և Միլանում հիմնադրվեցին երկու տարբեր խմբավորումներ, մեկի ղեկավարը եղավ Անտոնի Կոնուն, և միշտ եղավ Միլանում, երկուս են ստեղծեցին հիմնական միություններ, կազմակերպություններ, և հրատարակեցին հայկական ճարտարապետության տարբեր ուսումնասիրություններ։ Ահա այդ ժամանակաշրջանում էր, որ երբ որ իտալացիները հանդիպել են Արմեն Զարյանին, Արմեն Զարյանը ասել էր, որ դուք եղաք առաջիններից մեկը, որը ուսումնասիրեցիք, որը հիմք դրեցիք հայկական ճարտարապետության ուսումնասիրության, Անտոնի Մաֆիան ասել է,
ոչ, առաջի ուսումնասիրող եղել է Լեոնարդո Դա Վինչին, որը ուսումնասիրեց հայկական ճարտարապետությունը։ Եվ ահա մի հանկարծ մի հարց եք քեզ ասեմ, որ այս թեմայի ուսումնասիրության գլխավոր պատճառը եղել է այն, որ 1270-ական թվականներին Իտալիայի հյուսիսում կառուցվում է Մոնֆերատո քաղաքում կառուցվում է գազա Մոնֆերատո գեղեցին, որի մուտքում, որի ընդունարանում կան հայկական ճարտարապետ Ագնարու խաշվող կամարներ։ Երբ որ այդ կամարների վերաբերյալ ուսումնասիրություններ կատարեցին եւ 1968 թվականներին, երբ որ եղավ ցուցահանդես Իտալիայում, առաջին ցուցահանդեսն Եվրոպայում հայկական ճարտարապետության ցուցահանդեսը, այդ ակադեմիայի պրեզիդենտ Պերկորալին այդպիսի բան ասեց, որը շատ հետաքրքիր էր, ասեց, եթե դուք մեզ հարց բարձրացնեք, որ վերածնունդը իտալական չի, ապա մեր ազգային սնապարտությանը կարծես թե վիրավորան կհասնենք, բայց մի րոպե նայեք, հայկական ճարտարապետությունը, որ այստեղ գոյություն ունի, ինչքան նման է իտալական կառուցված այս օբյեկտներին, ինչ եք կարծում, սա պատահական է, թե աստիճան արդյունք է։ Եվ այստեղ ինքը ինչ ասեց, որ Լեոնարդո Դա Վինչին օգտագործած է հայկական ճարտարապետությունը, եւ նա եղավ հիմնական պատճառը, որ Իտալիայում սկսվեց տարածվել հայկական ճարտարապետության էլեմենտները։ Դա նման է նրան, որ Բախը օգտագործել է Վիվալդիի մեղեդիները եւ ստեղծել է համաշխարհային երաժշտություն, եւ ոչ ոք դրանով չի դուժել, ինչպես որ հայից օգտվեց Իտալիան, նույնպես էլ Բախը օգտագործել է Վիվալդիին։ Շատ լավ, պարոն Վարժան, մենք պարտավանենք նույնպես գնալ դաթարի, ժամանակը շատ արագ է անցնում, շատ հիանալի թեմա է։ Բարեկամներ, մնացեք մեզ հետ, մենք ներողություն, շուտով կվերադառնանք։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի, եւ ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանն ու հոտը ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված Շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն, դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance. Գլենդել և Չեյվիչես փողոցների խաչմերուկում է գտնվում 26 տարյանը, մեջ գործող Դավիթ և Նազելի Չարչյանների բժշկական կենտրոնը, որտեղ ախտորոշվել և բուժվել են հազարավոր հիվանդներ։ Այստեղ կատարվում են բազմաթիվ բժշկական հետազոտություններ, ռենտգեն, ֆիզիկալ թերապի, գրին քարտի քննություն, ավտոմեքենաների արկածից առաջացած վնասվածքներ։ Այցելեցեք ավելի քան 35 տարիների փորձառու բժիշկներ Դավիթ և Նազելի Չարչյաններին։ Վստահեցնում ենք, որ դուք էլ կգտնեք ձեր բուժումը։ Այստեղ բուժում են ոչ միայն հիվանդությունը, այլև հիվանդին։ Ժամադրությունների համար զանգահարել էկրանի հեռախոսահամարով։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արկուվաճարքը real estate sales որպես իմ հիմնական զբաղմունք։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, եւ ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արկ ու վաճարքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ, և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։
առողջ սնունդ, առողջ մարմին, առողջ միտք. Western Gourmet smells so good. Բարեկամներ, մենք վերադարձանք, մենք հիմա պարոն Աշկելյանի հետ կշարունակենք այս թեման, ուր հասանք, պարոն Վարուժան։ Հիմի ես ցույց կտամ երկու հուշարձան, որոնք որ շատ հետաքրքիր են, այ տեսեք, այս հուշարձանը, դա կարոցոտ է 540-ական թվականներին Ռավենայում, դա Թեոդորոս Մեծի թամբարանն է, Թեոդորոս Մեծի թամբարանն է, սա տեկորի տաճարն է, հինատատնը հատակակիցն է, այդ տեկորի տաճարը սա այդ ատակին, հիմա իմի չարոց այս եկեղեցին կողություն չունի, թուրքերը հիմքից քանդել են, այս տաճարի կամարը, այս կամարը, այստեղ դնա կառուցված է սեպացև քարերով, իսկ այս քարերը ունեն ադամնաշարեր, այսինքն ոչ թե իհարկե բոլորս գիտենք, որ կամարները կառուցվում են սեպացև քարերով, բայց ոչ միայն սեպացև է, այդ քարերը ինքը ադամներ ունի, այդպես մեկ ադամներ կան, և սա կառուցված է 520 թվականին, սրա հեղինակը անհայտ է, չգիտենք ով է, բայց տարիներ հետո, այսինքն 540-ական թվականներին, այսինքն 20 տարի հետո, երբ որ կառուցվում է այս Թեոդորոս Մեծի թամբարանը, այստեղ այս կամարները, այտեսեք այստեղ հիմա այսինքն այդ, այս կամարները նույնպես կառուցված են սեպացև քարերով և ադամնաշարերով, իմիջայրոց, այս տիպի շարվածքը Հայաստանում միակն է, այս տիպի շարվածքը իտալիայում միակն է, տարբերությունը 20 տարի է մեկ մյուսից, ինչ եք կարծում, և ամենակարևորը, այս տաճարի կառուցված, այս թամբարանի կառուցման վերապետան կա կրավոր տեղեկություն, իսկ այդ տեղեկություն հաղորդողներ եղել են իտալացի լոտերակուտականները, որտեղ ինչ են գրած, որ Թեոդորոս Մեծի թամբարանը կառուցողը եղել է հայ ճարտարապետ, եկած արևելքից, անուն էր Միքայել է, խնդրեմ, ներգողթը Դանիել է, Միքայել է, դա ուրջան, դա Դանիել է, դա անունը գրված է, ուրեմ են եթե այստեղ կան ադամնավոր շարվածքով միատ կարոցված կամպոչ Հայաստանում, իմի չարոց հետո էլի կարոցված են կան, որենակ սա Եղեգնացորի կամուշն է արպակետի վրա, այս կամուշն էր ունի ադամնավոր շարվածք, այսինքն ոչ միան սեպացև են, այլ սեպացև կարը ադամներ ունի, դա հակաերկրաշարժային միջոցառում է, և հանկարծ Եվրոպայում միակ կառուցվածքը հենց սա է, այստեղ մենք մտածելու կարիք չունենք, որ սա հայն է թե ով է, և ամենակարևորը, սա կառուցված է 540-ական թվականներին, և ինչ ասում, և որ Իտալիայում կմպետ կառուցել չգիտեին, հանկարծ այս կմպետը, այս եկեղեցը, այս կմպետը, տեսեք, միագտոր քար է, տաշված, ով պիտի տաշեր այս քարը, և այս քարը բերված է Իտալիայի դիմացի ատրիատիկ ծովից, այս քարը այնտեղ տաշել, բերել են, և սա միանգամից թրված է կմպետի վրա, ուրիշ ով պիտի աներ այս պարը, և որ շրջապատում բոլոր օպեկները կառուցված են աղյուսից, խնդրեմ, սա բարձ ապացույց է, որ հայերի առաջի աստիճանը համարվում է Թեոդորոս Մեծի թամբարանը, սա ագնարու բաստ է, որ այո, հայկական ճարտարապետությունը ազդած է Իտալիային, այս սա իհարկե ընդունում են իտալացիները, և դրա համար արդեն կան բազմաթիվ տեղեկություններ, բազմաթիվ փաստաթղթեր, որտեղ սրա մասին խոսում են, իհարկե կան նաև հակառակ տեղեկություն ունեցողները, որ գիտեք ինչ, նա կարող պատահի այդ չի, և հանկարծ դուրս կա, որ դա ուրիշ բան է, այմ այդ ձեզ էսեք ցույց կտամ նաև մի ուրիշ կառուցվածք, այդ էսեք, այս նրանք, այս եկեղեցիները, Սուրբ Պետրոս եկեղեցին է, որը քանդվեց 1500-ական թվականներին, այդ էսեք Սուրբ Պետրոսի կառուցված եկեղեցին, որը համարվում էր աշխարհի
կենտրոնը քրիստոնեական հանգած այդպես չի գցե կարոսված այս անդրա հատակագիծն է բազիլիկ են եւ ոչ ոք չի մտածում որ սա ինչ տեսք ունի այլ եթե որ մենք սա համեմատում ենք իր ձևը այ հիմա դեսեք հաճորդն է դառը իրոբե Այսա այս եկեղեցին այս եկեղեցին այսա ուրեմն կարուցել է քիչ առաջ ասեցի Պատրիկ Ներսեսը սա Վիտալի եկեղեցին է այ տեսեք ինքը իր ուղությամբ շատ նման է 7-րդ դարում կառուցված մեր Գեղեցնացորի աշտարակի շրջանի եկեղեցիներին դա զորավարն է եւ իրիտն է իր հատակագծով գլորով սա ոչ մի տեղ իտալիայում ինչպես եկեղեցիներ չկային ոչ էլ ինչպես ոչ կար իսկ սա արդեն Աախենի պալատի մատուրն է այս սրա ճարտարապետը արդեն իսկապես հայ է որտեղ նրա քերեսմանի վրա այս էսեք էս իմ այդ ձեզ նրա քերեսմանը ցույց կտամ այդ նրա նախագծերից Միրոբե, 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 հեսա։ Գիտես։ Հա։ Այնքան շատ նկարներ կան, որ հա։ Օխտի։ Հա, այս է գեղեցին։ Ուրեմն նկարը։ Ուհ։ Ուր մեկը։ Այս է գեղեցին, հա, այս է գեղեցին։ Սա կառուցված է Ֆրանսիայում։ Երմինե դե պրե եկեղեցին է։ Այս է գեղեցու եւ այս պարադական մատուրի հեղինակը ինքն է հայ ճարտարապետ, որի քերեսմանի վրա գրված է Օտո ֆոն Մեծ եկած Այրարատից։ Սրանից փաստ ավելի կարելի է մեզ ցույց տալ։ Եվ ամենակարևորը, սա կառուցված է կարոլիգյան ոչի ճարտարապետությամբ, սա էլ նույն կարոլիգյան ոչի ճարտարապետություն է։ Եվ այս երկուսի ճարտարապետն է նույնն է։ Կան փաստաթղթեր ապացուցված, որ սա եկել է կամ քերեսմանի վրա մոչացեցի գրած է Օտո ֆոն Մեծ եկած Այրարատից։ Օտո ֆոն Մեծ։ Օտո ֆոն Մեծ։ Մեծը դա քաղաքի անուն է, Օտոն իր անունն է, սա գերմանական եւ ֆրանսական անունների միացումն է։ Այդ տեսակ իր ներքինն է, ներքինը նաեւ ամբողջությամբ հայկան ճարտարապետությունն է։ Եվ ինչպես ասեք, օրինակ սա իր ոճով հիշեցնում է մեր ծվարտնոցը եւ անգամ իր ոնց են ասում իր կտրվածքը որ ունի շուրջանց տաղիչներ նույնն է ինչ որ ծվարտնոցը իհարկե սա եւ այս տաճարը օրինակ սա որ կառուցել է Ներսես Պատրիկը սա որ կառուցել է Օտո ֆոն Մեծը իհարկե սա ավելի լավն է քան դա այսինքն թերություն է օրինակ սա հետո են ավելացրել այս մասը եւ իրա ընդհանուր ծավալը կարծես թե աղապաղում է բայց սա սա օրինակ ֆրանսացիները ասում են որ այս եկեղեցիով այս մատուրով եւ այս եկեղեցը սկսվեց կարոլիկյան ճարտարապետության հիմնավորումը ֆրանսիայում իհարկե ես այստեղ շատ կարծ մի երկու խոսք եմ կասեմ որտեղ մեր ժամանակը արդեն վերջանում է ես կասեմ երկու խոսք մենակ ավել չեմ ուզում ասել որ Եվ որ մենք ասում ենք շատ մենակ խնդրեմ որ ինստիտուտ ճիշտ հասկանաք որ եւ որ մենք ասում ենք բիզանտական ճարտարապետություն եւ որ մենք ասում ենք հելենիստական ճարտարապետություն եւ որ մենք ասում ենք ռոմանական ճարտարապետություն եւ ռումինական ռոմանական ճարտարապետություն եւ որ մենք ասում ենք բարոկ կորենաս եւ այլն այդ ամբողջի հիմքը եղել է մեր քաղաքականների շարժման հետևանքները Օրինակ ես ուսումնասիրություն եմ կատարել եւ դա ցույց կտանք հաջորդ մեծագույններին, որ Եվրոպայում ցակած արվեստների ուղությունները շատ համընկնում են քաղաքականների շարժման հետ։ Օրինակ եթե մենք ասում ենք հելենիստական ճարտարապետությունը, հելենիստական ճարտարապետությունը ի՞նչ է դա։ Դա
Մագետոնյան շարժման ժամանակ եւ որ Ալեքսան Մագետոն եկավ դեպի Պոկրասիա, գրավեց Հայաստանը եւ այլ Լևան միջև Մտկաստան, նա հունական արվեստը խառնվեց տեղականի հետ եւ առաջացավ հելլենիստական ճարտարապետություն։ Շատ բարի, ճիշտ է, այդպես է գա։ Բայց հիմա ուրիշ մի հանգամանք կա։ Այդ ո՞նց եղավ, որ հայ քաղաքականները մտնելով Եվրոպա, առաջացնելով օրինակ բիզանտականի ճարտարապետության հետ, եւ մենք ասում ենք, դա բիզանտական է։ Բայց չէ՞ որ բիզանտական արվեստը ճանաչվեց միայն 19-րդ դարում, մենք չգիտեին հայկականի մասին։ Եվ դրա համար դա ընդարձակ հարցադրում է, եւ նույնն էլ նաեւ ռոմանական ժամանակ։ Պարոն Գարուժան, դժբախտաբար մեր ժամանակը վերջացավ, ձեզ շատ-շատ շնորհակալ ենք։ Այդքան շատ արագ, դեք ինձ ցտակի բաներ եք պատմում, որ շատ արագ ասում եմ ժամանակը։ Եվ այս երկագունդի պտույտը մենք պետք է դանդաղեցնենք ինչ որ ձևով։ Շատ արագ է պտույտը։ Շատ արագ է պտույտը։ Հա, մանավանդ մեզ համար, եթե այդքան բաներ են խոսում։ Սիրելի բարեկամներ, այսքանով վերջացնենք այսօր, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն պարոն Վարժանին։ Հաջորդ մեր հաղորդումների ընթացքում հետևեցեք մեզ, մենք ապագայում ենք նորից պարոն Վարժանին կհրավիրենք եւ կշարունակենք այս թեմա։ Սա կեսա չի մնա, սա տարիների աշխատանք է։ Այսքան այսօր, շնորհակալություն, ինչ որ նորից։